Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ստիպված եմ ամեն երեկո սպասել, հետո նյարդայնանալ, հետո լաց լինել ու այս սերիալը դեռ չի ավարտվում։ Էլկան իսկական հերոսուհի է, սիրել մեկին ու միևնույն ժամանակ պաշտպանել ճշմարտությունը դժվար ընտրություն է։ Արամն ու Ռեբեկան ուղղակի պետք է միասին լինեն, վերջ, էդ զույգը սերիալի սիրտն է դարձել, գրել են հեռուստադիտողները։ Սարոյանի փոխվելը շատ լավ են ցուցադրել, սկզբում չէինք սիրում նրան, բայց հիմա հասկանում ենք, ինքը միայնակ մարդ է ցավի ու սխալների հետ։ Դիանան իրոք վատն է, բայց ինչ-որ մի պահ կարա նույնիսկ ցավալու լինես, եթե իսկապես հղի է ու փոխվել է։ Հիմա ամեն ինչ խառնված է, Արմանը կազատվի արդյոք, Էլկան ինչ ասեց դատարանում, անհամբեր սպասում ենք, գրել են հեռուստադիտողները։ Սերիալը գնալով ավելի ուժեղ ա դառնում, չեմ հասկանում ոնց ա հնարավոր ավարտվել նման պահի, դեռ 100 սերիա թող նկարեն, հետո կհասկանանք։ Համակարծի՞ք եք, եթե ոչ՝ գրեք ձեր կարծիքները։